Ուղիղ եթերում Ազատություն TV-ի լուրերի թողարկումն է, բարի լույս։ Անսվա վերջին տարածաշրջան են ժամանելու ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները։ Արտգործնախարարի Մամուլի քարտուղար Աննա Նաղդալյանը այս պահին հանդես է գալիս Մամուլի ասուլիսով և հենց այդ ընթացքում հայտարարեց այս մասին, հիշեցնելով, որ ավելի վաղ համանախագահները ցանկություն էին հայտնել առաջիկայում հանդիպում կազմակերպել Ադրբեջանի և Հայաստանի արտգործնախարարների միջև։ Ասուլիսի ընթացքում նաև անդրադարձ է եղել Ադրբեջանում լայնածավալ օպերատիվ մարտավարական զորավարժություններին։ Ազգային ժողովի Իմքայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցի համար սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող Ռոբերտ Քոչարյանի գործը կասեցնելու և սահմանադրական դատարան ուղարկելու մասին լուրը անսպասելի էր։ Այդ մասին իմացել է Իշխող խմբակցության և Արցախի նախագահ Բակո Սահակյանի հետ հանդիպման ընթացքում և այս պահին չի շտապում որևէ գնահատական կամ կարծիք հնչեցնել։ Ամփոփելով երեկվա հանդիպումը, խմբակցության ղեկավարը կարճ մեկնաբանեց. Խոսել ենք ամեն ինչից, այդ թվում Քոչարյանի ազատ արձակումը երաշխավորելու համար Ղարաբաղի ներկա և նախկին նախագահների դատարան անձամբ ներկայանալու մասին։ Ինչ հարցեր ուղղվեցին պարոն Սահակյանին, կոնկրետ ինչ մտահոգություններ եք հնչեցրել։ Քննարկել են գրեթե ամեն ինչ, ինչպես վերջին շրջանում քննարկումների առանձին մեկնաբանությունների տեղ տվող հարցեր, նաև մտահոգություններ առաջացնող հարցեր։ Երաշխավորության հետ կապված նրանց օրինակ ենք քննարկել, ամեն ինչ ենք քննարկել։ Նաև երաշխավորության հետ ենք քննարկել, քննարկել ենք հետագա մեր աշխատանքների հետ կապված հարցեր։ Օրինակ հարցրել եք, թե ինչու են նրանք այդ նախաձեռնությամբ հանդես եկել, որը լարվածություն է առաջացնում։ Ամեն ինչ ենք քննարկել։ Կարծում եմ պարոն նախագահը արդեն հանգամանալից պատասխանել է լրագրողների հարցերին և քանի որ հանդիպումը փակ ռեժիմով էր, միայն կարող եմ ասել, որ այո, քննարկել ենք ամեն ինչ։ Ձեր մտահոգությունները բավարարված են, բոլոր խնդիրները լուծված են։ Անկեղծ ասած չգիտեմ ինչ է նշանակում մտահոգությունները բավարարված են, մտահոգությունները հնչեցվել են, հետագա աշխատանքների հետ կապված առաջարկները հնչեցվել են, երկկողմանին հնչեցվել են դորում, այսքանը կարող եմ ասել։ Եվ մեկ էլ ձեր գնահատականը Ռոբերտ Քոչարյանի գործը գիտեք կասեցվել է և ուղարկվել է սահմանադրական դատարան բոլորովին անակնկալ ձևով, սա ինչպես եք դուք գնահատում։ Ես անկեղծ ասած ներսում իմացա այդ մասին, այս պահին թույլ տվեք գնահատականներ չհնչեցնել, հաշվի առնելով նաև ուժամը, չափազանց հոգնեցուցիչ օր է եղել, այսքանը, շնորհակալ եմ ձեզ, այս ամբողջ օրը մեզ հետ լինելու համար։ Սպասելի էր ձեր համար, որ Քոչարյանի գործը նման ընթացք ունենա։ Ես անկեղծ ասած ոչ չէի սպասում։ Եվ դուք սա ինչի արդյունք եք համարում, կարող ենք ասել, որ դատական իշխանությունը այսպես հակահարված է տալիս գործադիրին ի պատասխան այսօր տեղի ունեցած քայլին։ Դեռ չեմ հասցրել վերլուծել իրավիճակը և այդ պատճառով քաղաքական գնահատականներ այս պահին չեմ հնչեցնի, առավել ևս, որ մենք գործ չունենք քաղաքական գործի հետ, այլ գործ ունենք իրավական ընթացքի։ Իրավական գործ։ Ես համարում եմ, այո, իրավական գործ ընթաց է, չնայած կան էստեղ եղել է քաղաքական գործընթացների արդյունքում առաջացած իրավական գործ, բայց ես այն հակված եմ դիտարկել որպես իրավական գործընթաց։ Բակո Սահակյանի մոտ կար ափսոսանք այդ երաշխավորության հետ կապված, որը հանգեցրել էր այսպիսի իրավիճակ։ Թույլ տվեք չարձագանքել, չգիտեմ, երևի դուք ճիշտ կլինի իրեն հարցնեիք, դա որտեղ ես չեմ կարող դա ասել։ Շնորհակալ եմ շատ։ Երեկոյան Հայաստանի ազգային ժողովի մեծամասնություն կազմող Իմքայլը խմբակցության հետ հանդիպումից հետո Լեռնային Ղարաբաղի նախագահ Բակո Սահակյանը պատասխանելով լրագրողների հարցին բացատրել է այցի նպատակը մի քանի բառով ներկայացրել, թե ինչ մտահոգություններ են բարձրացվել։ Անդրադարձ է եղել նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանի երեկվա ելույթում հնչած այն կոչին, որով վարչապետը ապրիլյան պատերազմի վերաբերյալ ազգային ժողովում քննիչ հանձնաժողով ստեղծելու անհրաժեշտությունը տեսնում։ Արցախի նախագահը խնդիր այստեղ չի տեսնում և կարծում է, որ չբացահայտված պահերը պետք է բացահայտել։ Արդյոք քննարկվեցին այս օրվա իրադարձությունները նաև Ռոբերտ Քոչարյանի հետ։ Մենք քննարկել ենք բոլոր հարցերը, որոնք
ըստ մեր որակումների առաջնահերթ նշանակությունն է մեր հայրենիքի համար։ Եվ ես նաև շնորհակալություն եմ հայտնել իմ քայլը խմբակցության ղեկավարին, Տիգին Մակունցին, այս առաջարկությունը ինձ ուղղելու, որովհետև մենք հնարավորություն ենք ունեցել գրեթե բոլոր հարցերին անդրադառնալու, եւ ամենակարևորը մենք փաստել ենք, որ խիստ անհրաժեշտ է, երբ ստեղծում են իրավիճակներ, որտեղ կարծես թե դժվարանում են քաղաքական գործիչները, հասարակական գործիչները իրենց մասնակցությունը վերելու և հաղթահարելու այս կամ այն ստեղծված իրավիճակները, մենք պայմանավորվել ենք, որ բոլոր հնարավորությունները օգտագործենք և այդ թվում նաև հաճախակի հանդիպումներ ունենանք, որպեսզի ստիպված չլինենք հայտնվելու մի այնպիսի իրավիճակներում, որոնք խորթ են մեզ համար, մեր հայրենիքի համար, և այդ առումով խիստ կարևոր եմ համարում այսօրվա մեր հանդիպումը։ Հարցադրումները, որոնք ուղղվել են ինձ, եղել են շատ անկեղծ և ազնիվ, և այդ նույն անկեղծությամբ և ազնվությամբ ես փորձել եմ հնչեցնել իմ մտածումները և իմ պատասխանը։ Ինչ մտահոգություններ հայտնեցին, ինչ մտահոգություններ ունեին հայաստանցի խորհրդարանականները։ Ես տեսել եմ շահագրգռվածություն մեր գործընկերների մոտ, և ես իմ հնարավորությունների շրջանակներում փորձելու եմ նպաստել այդ, ինչպես դուք եք ասում, այդ մտահոգությունները, և այդ շահագրգռվածությունները հնարավորինս արդյունավետ ընթացքավորելու։ Գիտեք, մենք ամեն ինչի մասին խոսել ենք անվտանգության համակարգի մասին, խոսել ենք միջխորհրդարանական կապերի մասին, որտեղ գիտեք, որ օրեր առաջ այստեղ էին Արցախի Հանրապետության մեր խորհրդարանականները, և ես ստացել եմ այդ հանդիպումից տպավորությունները Արցախի խորհրդարանականների, որը շատ բարձր է գնահատվել նրանց կողմից։ Չէ, ամեն ինչի մասին խոսել ենք բանակցային գործընթացի մասին, խոսել ենք ինչպես անենք, որպեսզի մեր տնտեսությունը ավելի առաջանցի տեմպերով զարգանալու։ Ինչ կոնկրետի քննիչ հանձնաժողով ստեղծվի, ամենայնպես վարչապետերի ոչով ապրիլյան պատերազմի վերաբերյալ ձեր գնահատականը այդ որոշմանը, և արդյոք դրա վերաբերյալ խոսակցություն դնաց և ինչպեսի դիրք որոշում։ Ես այդպիսի տեղեկություն տվել եմ, որ ապրիլյան իրադարձությունների ժամանակ ռազմական դատախալության կողմից հարուցվել է քրեական գործ Ադրբեջանի ագրեսիայի Արցախի Հանրապետության նկատմամբ, և ցանկալի է, որպեսզի վարչապետը իրավասու է այդպիսի առաջարկը։ Կա ուղղակի կարիք նման հարցը քննելու, քննիչ եղել է նա, որ ցանկալի է, որպեսզի այս կամ այն նման հանձնաժողովներում ներգրաված լինեն մարդիկ, ովքեր մասնագիտորեն ի վիճակի են իրենց ծառայությամբ, իրենց գործնեությամբ կամ այդ հանձնաժողովի աշխատանքների մասնակցությամբ օգնելու, եթե կան չբացահայտված պահեր բացահայտելու, եթե կա լրացուցիչ, այսպես ասած, ճշտումներ մտցնելու, այդ ճշտումները մտցնելու, այնպես որ ես այստեղ որևէ ապրիլյան պատերազմի վարչապետը նշել է ոչ մեկ անգամ, որ հետախուզությունը օրով և ժամով տվել է, որ լինելու է հարցակում, այսինքն հետախուզություն տվել է բոլոր անհրաժեշտ տվյալները, և միգուցե կարիք կա պարզելու ինչու է հապաղել գործողությունը իրականացումը։ Այստեղ դուք չեք տեսնում խնդիր, միգուցե լինեն բացահայտումներից կապես։ Ես դրա համար էլ ասում եմ, որ եթե կա այդպիսի անհրաժեշտություն լրացուցիչ աշխատանք կատարելու, ցանկալի է, որպեսզի ներգրաված լինեն այդ խմբում կամ այդ խմբերում մարդիկ, ովքեր ի վիճակի են իրենց մասնագիտական կարողություններով օգտակար ունենալ։ Ես ձեր միջնորդության արդյունքում Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը փոխվեց, և այսօր էլ դատարանը գործը կասեցրեց և ուղարկեց սահմանադրական դատարան։ Դուք ինչ ասելիք ունեք 10 զոհերի հարազատներին։ Ես ազգային ժողովի Բաքում հանդիպել եմ ձեզ հետ, չեմ անտեսել ձեր ցանկությունը, և առաջի հարցը դուք ուղղել եք այդ մասով, ես պատասխանել եմ թե ինչ նպատակ է հետապնդել մեր միջնորդությունից։ Իմ հարցը այն է, գործը ձեր է։ Քիչ առաջ ավարտվեց արտգործնախարարի մամուլով խոսնակ Աննա Նաղդալյանի մամուլի ասուլիսը, որի ընթացքում նաև անդրադարձել են նա Ադրբեջանում ընթացող լայնածավալ զորավարժություններին։ Լայնածավալ զորավարժությունների մասին նախապես իրազեկումը դա ԵՀԿ հանձնառություն է։
Եվ նա պետք է տեղյակ պահեր ոչ թե հայկական կամ այլ համապատասխան կառույցին, դա իրական է։ Եվ այս անգամ Ադրբեջանի կողմից մենք մի անգամ էլ ենք անդրադարձել այս հարցին, որ նախապես չզգուշացած լայնածավալ զորավարժության անցկացումը իրական հանրության խախտում է եւ այն չի նպաստում տարածաշրջանում խաղաղության եւ վստահության մթնոլորտի ձևավորմանը։ Բնականաբար այս հարցը բարձրացվել է ՀԿՄ Հայաստանի մշտական ներկայացության կողմից եւ ավելին ուզում եմ ասեմ, որ ռազմական ուժի նմանօրինակ դրսևորումները չեն նպաստում խաղաղության նպաստող մթնոլորտի ձևավորման ադրբեջանական հանրության իրականացմանը, որ այն հանրություն, որ ամրագրվել էր վերջերս Վիեննայում կայացած գագաթաժողովի ժամանակ։ Գիտեք, այս ամենի մեջ մի բան ենք կցանկանայ ընդգծել, որ մենք վստահենք մեր ուժերի վրա, մենք նախ եւ առաջ ապավինում ենք մեր ուժերին, եւ այդ վստահությունն է մեզ թույլ տալիս ոչ միայն պահպանելու խաղաղությունը, այլև հանդես գալու խաղաղության դիրքերից։ Եվ իսկ հարցը, ինչպես նշեցի, բնականաբար բարձրացվելու է ՀԿ-ի շրջանակներում հայկական մշտական ներկայության կողմից հենց վաղը։ ՄԱԿ-ը մտահոգություն է հայտնել Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև ավելի եւ ավելի սրվող արճակատման ռետորաբանության կապակցությամբ եւ հանդարտության կոչ է արել։ Վաշինգտոնի եւ Թեհրանի միջև լարվածության ֆոնին Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը երեք Թվիտերում գրել է, մեջբերում եմ. Եթե Իրանը ցանկանա կռվել, դա կլինի Իրանի պաշտոնական վերջը, մեջբերման ավարտը։ Իրանի արտգործնախարար Մոհամեդ Ջաֆա Ցարիֆը դատապարտել է Թրամփի ցեղասպանական խայթոցները եւ զգուշացրել Միացյալ Նահանգների նախագահին չսպառնալ իր երկրին։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկուն երթմնակալության արարողությունից հետո այլ Ռուսաստանը չի շտապում շնորհավորել։ Ուկրաինա-Ռուսաստան սառը եւ լարված հարաբերությունների ֆոնին երթմնակալությունից անմիջապես հետո նորընտիր նախագահ Զելենսկին շարունակել է ընդգծել, որ Ռուսաստանի դեմ դիմակայելու գործում հայցում են արևմուտքի աջակցությունը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին պաշտոնը ստանձնելու հենց առաջին օրը խնդրել է Վաշինգտոնին շարունակել աջակցությունը Ուկրաինային Ռուսաստանի ագրեսիային դիմակայելու հարցում եւ նորից խստացնել պատժամիջոցները Ռուսաստանի դեմ։ Երեկերտնակալության օրը Զելենսկին հանդիպել է Սպիտակ տան ներկայացուցիչների հետ։ ԱՄՆ էներգետիկայի նախարար Ռիկ Փերին, Ուկրաինայի հարցերով ԱՄՆ հատուկ ներկայացուցիչ Քուրտ Ուոլկերը եւ սենատոր Ռոն Ջոնսոնը մասնակցել են երեք Ուկրաինայի նորընտիր նախագահի երթնակալությանը, որից հետո հայցել է նրանց հանդիպումը Զելենսկու հետ։ Հանդիպմանը Ուկրաինայի նախագահը նախայտեր արել էր, որ Միացյալ Նահանգները Ուկրաինայի ամենալուրջ գործընկերն է առաջին հերթին ռուսական ագրեսիային հաղթահարելու հարցում։ Ուկրաինայի նորընտիր նախագահը խոստովանել է, որ ինքնուրույն Կիևը չի կարող հաղթահարել ռուսական ագրեսիան եւ կոչ արել Միացյալ Նահանգներին շարունակել աջակցությունը Կիևին այս հարցում։ Զելենսկին նաեւ հայտեր արել է, որ անկախ Դոնբասում տեղի ունեցող զարգացումների բարեփոխումները երկրում պետք է իրագործվեն, Ռուսում հակամարտության կարգավորմանը զուգահեռ։ Ուկրաինայի նախագահը հերթական անգամ հայտարարել է, որ Ուկրաինան եվրոպական երկիր է եւ ժողովրդավարական բարեփոխումների համար Միացյալ Նահանգներն են օրինակ ծառայում Ուկրաինայի համար։ Այս մասին ասված է Ուկրաինայի նախագահի մամուլի ծառայության տարածած հաղորդագրությունում։ Հավելեմ նաեւ, որ հանդիպումը Զելենսկին մոտ ապագայում ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հետ հանդիպման հույս է հայտնել։ Հիշեցնեմ, 3 մայիսի 20-ին Ուկրաինայի Գերագույն Ռադայում տեղի ունեցել այդ երկրի 6-րդ նախագահ Վլադիմիր Զելենսկու երթնակալության արարողությունը։ Հավելեմ նաև, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Վլադիմիր Զելենսկուն չի շնորհավորել։ Իսկ եթե տեսնեիք, թե ես ինչ կաղամբ եմ աճեցրել հռոմեական կայսրի այս խոսքերը, արդեն 21-րդ դարում տեսանելի են։ 5 տարի երկիրը կառավարելուց հետո Վրաստանի նախկին նախագահ Գեորգի Մարգվելաշվիլին ատաղսագործությամբ, փայտեգործությամբ է զբաղվում, ապրում է համեստ եւ հանգիստ կյանքով, քաղաքականությունից առավել հետաքրքիր այլ զբաղմունքներ էլ է արդեն գտել։ Երեք երկրի նախագահ այսօր Հյուսնու այգեգործ, կարևոր է զբաղվես մի գործով, որը նպաստ կբերի քո երկրին, վստահ է Վրաստանի նախկին առաջնորդ Գեորգի Մարգվելաշվիլին։ 5 տարի երկիրը նախագահելուց հետո անցած տարի 49-ամյա նախագահը ոչ միայն երկրորդ անգամ չառաջադրվեց, այլև հեռացավ մեծ քաղաքականությունից։
my retirement. Ես փորձում եմ նախադեպ ստեղծել այս երկրում եւ ցույց տալ, որ քաղաքականությունից հետո էլ կյանք կա։ Ես զբաղվում եմ ինչ որ հանրօգուտ բանով, հանուն հասարակության, հանուն քեզ շրջապատող մարդկանց։ Ամենևին էլ պարտադիր չէ, որ դա կապված լինի բարձր պաշտոնական դիրքի կամ կոչումների հետ։ Կարևորն այն է, որ գործդ հարգանք ներշնչի ընտանիքի, ընկերների եւ նպաստի քո ինքնազարգացմանը։ In respect of your family, of your friends, of your intellectual growth. Անցած տարի, երբ Մարգվելաշվիլիի պաշտոնավարման առաջին ժամկետն ավարտվեց, շատերն էին վստահ, որ նա կփորձի շարունակել պաշտոնավարումը կամ գոնե կմնա քաղաքականության մեջ, հաշվի առնելով, որ մինչ այդ աշխատել էր որպես կրթության նախարար։ Մարգվելաշվիլին, սակայն, բոլորովին այլ ճանապարհ ընտրեց։ Նախկին նախագահը մոտ 1 տարի է ապրում է Թբիլիսիից մոտ 60 կիլոմետր հեռավորության վրա գտնվող իր ծննդավայրում, Արվարձանային Դուշետի քաղաքում։ Դասախոսում է համալսարանում, ազատ ժամանակ էլ զբաղվում ատաղձագործությամբ ու փայտագործությամբ։ The most interesting thing was to find exact pieces of wood. Ամենահետաքրքիրն էր գտնել փայտի կտորներ, որոնց օգնությամբ հնարավոր էր վերականգնել հնամենի կահույքի վնասված մասերը։ Այսպես օրինակ ես նորոգեցի այս գլխամասը։ Բացի այդ, պատրաստեցի մահճակալի երկաթյա շատ ամուր կմախ եւ այդ ամենին տվեցի միասնական տեսք եւ փայլ։ Մարգվելաշվիլին պետության կողմից թոշակ չի ստանում, տարիքը չի լրացել։ Նախագահը նստավարից դուրս գալուց հետո էլ կնոջ ու երկու երեխաների հետ ապրում է համեստ երկու հարկանի առանձնատան։ Ասում է, խնայողություններ չունեն, եկամտի միակ աղբյուրը մինչև վերջերս իր դասախոսական աշխատավարձն էր։ Ընտանիքի բյուջեն ավելացնելու համար մի քանի ամիս է նախկին նախագահ Airbnb հավելվածով վարձով է տալիս իր առանձնատան կողքին կառուցված մեկ ննջասենյակ ունեցող փոքրիկ տնակը։ Զբոսաշրջիկներին անձամբ է դիմավորում ու ճանապարհում։ Սա շատ հետաքրքիր ու հարուստ փորձառություն է, երբ կողքինիդ հետ կիսվում ես այն ամենով, ինչը քեզ է դուր գալիս։ Սպասեք, ցույց տամ, ինչ կարծիքներ են թողել հյուրերս մեր մասին, ինչ են գրել այստեղի բնության, ինչքան են հավանել իմ արած գործը։ Դա իսկապես ինձ շատ է ոգևորում։ How they enjoy the view. This is very exciting for me personally. Տարիներ առաջ աշխարհի առաջնորդների հետ բանակցող երկիրը ներկայացնող Մարգվելաշվիլին վստահեցնում է, մեծ քաղաքականությունը չի կարոտում եւ վայելում է խաղաղ երեկոները 5 տարի շարունակված լարված աշխատանքից հետո։ Մասնագիտությամբ պատմաբան, քաղաքագետ Մարգվելաշվիլին ատաղձագործությունից ու փայտագործությունից բացի ծրագրում է նաեւ առաջիկայում ձիաբուծությամբ եւ գինեգործությամբ զբաղվել։ It was pretty intensive 5 years. Իմ պաշտոնավարման տարիները շատ լարված էին։ Հիմա ես ուղակի վայելում եմ այս հանգիստ կյանքը եւ խաղաղ միջավայրը։ Easy way the life is going and the peaceful environment which is here. Եվ այս թողարկման վերջում եղանակի մասին այսօր եւ առաջիկա 4 օրերին ժամանակ առ ժամանակ շրջանների զգալի մասում սպասվում է անձրև եւ ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ։ Օդի ջերմաստիճանը այսօր ցերեկը կնվազի 4-ից 5 աստիճանով, այնուհետեւ նույնքան կբարձրանա։ Ավելի մանրամասն եղանակի մասին ձեր էկրաններին։ Այժմ համար այսքանն էինք նախատեսել, արդեն թարմ լուրերով կհանդիպենք ժամը 12-ին։